Jack. Don't you come back no more, no more, no more, no more. Hit the road, Jack. Don't you come back no more. What you say? Hit the road, Jack. Don't you come back no more, no more, no more, no more. Hit the road, Jack. Don't you come back no more. Oh woman, oh woman, don't you treat me so mean. You're the meanest old woman that I've ever seen. I guess if you say so, I head up on my things and go. That's right, hit the road, Jack. Don't you come back no more, no more, no more, no more. Hit the road, Jack. Don't you come back no more. Hit the road, Jack. Don't you come back no more, no more, no more, no more. Hit the road, Jack. Don't you come back no more. Oh baby, listen, baby, don't you treat me this way. Cause I'll be back my fish someday. Don't care if I do, cause I understood. You ain't got no money, you just ain't no good. I guess if you said so, I head up on my things and go. That's right, hit the road, Jack. Don't you come back no more, no more, no more, no more. Hit the road, Jack. Don't you come back no more. What you say? Hit the road, Jack. Don't you come back no more, no more, no more, no more. Hit the road, Jack. Don't you come back no more. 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 Մինչև Զիրոյանը ներկայացնում է մեր գործընկերներին, մենք այստեղ լսում ենք մասնակիցներին և լսում ենք բազմաթիվ խորհուրդներ մեր ժյուրի անդամների կողմից։ Սկսենք Անդրեից։ Անդրե, ինչ կարծիք ունեք։ Էդուարդ, այս տրամադրությամբ ոչ մեկ ոչ մի կից չէր գնա, որտեվ շատ բարի էիր վռնդում նրան, կամ ինքդ էիր շատ բարի ձևով շորերդ հավաքում, որպեսզի գնաս։ Ես չնկատեցի դինամիկա, այդ աճը չտեսա, այդ ձերսկստը չտեսա երգի մեջ։ Ես իրականում սպասում էի, որ դու դա կանես, այն ինչ որ պայմանավորվում էինք փորձերին, բայց ես տեսա այդ ամեն ինչի հակառակ կողմը։ Կուզենայի, որպեսզի տրամադրությունը լիներ այն, ինչ որ այս երգի մեջ է իրականում։ Որտեվ շատ մանատոննի սկսեցի, շատ միապաղաղ վերջացրեցի, շատ սիրուն խաղիկներով, բարի դեմքով երգեցիր։ Շնորհակալություն, պատկերացնում եմ այժմ Սոնան ինչ կարծիք է հայտնելու, որպես այս երգը կատարած մարդ։ Այո, իմ սիրած երգերից մեկն ա եղել, որը ես կատարել եմ, հենա Անդրեն այդ համերգին եղել ա, 99 թվականին, որտեղ օրկեստրով երգել ենք Արամոյի հետ։ Խնդրում եմ, ինքը սենց սվինգի մեջ ա, հա? Այդ գրուվը սվինգի մեջ ա։ Երկրորդ տունից ինչ որ ընկար այդ սվինգից։ Սա այս գործը հենց ուղիղի մեջ երգում ես, всё, պրավալա, ռեյլ այնտեղ ֆռում ա գերեզմաններում։ Լուրջ։ Որտեվ այդ չէ, հասկանում ես, սա սվինգի մեջ ա, հենց ուղիղ, всё։ Եթե դու ուզում ես շարունակես երգես, դու պետք ա շատ, շատ, շատ քրտնես։ Շնորհակալություն։ Լսենք Գլումովին։ Իրականում կոլեգաներս համարյա թե ասեցին այն, ինչ որ ես էլ էի ուզում ասեի, շատ թավշյա էր կատարումդ և իսկապես չկար այդ կաչկան մեջը և չկար կարծես թե էմոցիա։ Ինձ թվաց սկզբից դա ինչ որ խաղ է, որը որ երկրորդ մասում կփոխվի, բայց տենց մինչև վերջ սենց մնացի։ Այդքանը, շատ ավելին էի սպասում իսկապես քեզանից, Էդուարդ։ Սյուզաննա։ Էդուարդ ջան, դուք այս երգի մեջ փորձում էիք տեղավորվել և ձեզ ցույց տալ բոլորովին այլ տեսանկյունից արդեն այս փուլում։ Բայց դա ինձ համար կոնկրետ չստացվեց, որովհետև ամեն դեպքում ձեր գույնը այլ է։ Ես, օրինակ, ձեզ կցանկանայի, եթե Ռեյի մասին է խոսքը, լսել, օրինակ, Georgia կամ Song for You։ Ինձ թվում է դա ավելի ձեր աշխարհն է, քան այս swing-ը, որը ասեց Սոնան ու շատ ճիշտ դիտարկումներ էին։ Ամեն դեպքում ես ձեզ շնորհավորում եմ եւ ուզում եմ, որ դուք հաջորդիվ փորձել ձեզ ներկայացնել այլ տեսանկյունից, այս ֆորմատում ավելի շատ մտածեք, որքանով է դա ձեզ կոմֆորտ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Համեցեք։